Ռեգիոն 5+-ն է եթերում, բարև ձեզ։ Հարևան երկու պետությունների հետ հարաբերությունները խորացնելուն, մյուս երկուսի հետ հարաբերությունները կարգավորելուն ուղված ինչ հեռանկարներ կան և ինչ է արվում, իրատեսական է արդյոք մեր բոլոր հարևան երկրների հետ բաց սահմաններ ունենալն ու խաղաղ գոյակցության ապահովումը։ Ռեգիոն 5+-ի թիմը այս շաբաթ փորձել է տալ այս հարցերի պատասխանը։ Հայ-թուրքական հարաբերությունների կարգավորումից սկսենք։ 44-օրյա աղետալի պատերազմից հետո երբստեղության մեզ համար ողբերգական հետևանքներով, բայց և այնպես թուրքական որոշ նախապայմաններ կատարվեցին, երբ խոսության նոր փուլ սկսվեց երկու երկրների միջև։ Եվ չնայած պարբերաբար նշվում է, որ հարաբերությունների կարգավորման մեկնարկը տրվելու է առանց նախապայմանների, այնուամենայնիվ թերահավատություն կա, որ Թուրքիան դիվանագիտական ժպիտի տակ Հայաստանից այլ ակնկալիքներ է թաքցնում։ Կա նաև հարցի մյուս կողմը. Թուրքիայի եղբայրական երկիր Ադրբեջանը և կամ մեր ռազմավարական դաշնակից Ռուսաստանը կողմ են, որ Թուրքիան բացի սահմանը և երկու երկրները կարողանան առանց երրորդ երկրների ներգրավվածության խոսել միմյանց հետ։ Հուլիսի 1-ին Վիեննայում կայացած բանակցությունների արդյունքում հայ-թուրքական պայմանավորվածություններից մեկ շաբաթ անց Փաշինյանը կառավարության անդամներին հանձնարարեց աշխատանք սկսել Թուրքիայի համապատասխան գերատեսչությունների հետ, բացել ցամաքային սահմանը երրորդ երկրների քաղաքացիների համար, ինչպես նաև Թուրքիայից Հայաստան և հակառակ ուղղությամբ սկսել բեռնափոխադրումներ օդային տրանսպորտով։ Կարևոր է, որ մեր գերատեսչությունները Թուրքիայի գերատեսչությունների հետ աշխատեն։ Քաղաքական պայմանավորվածությունը պայմանավորվածություն, բայց իրագործումը այդ աշխատանքից է կախված։ Իմ հանձնարարությունն է, որ կոորդինացված աշխատենք, ասաց Փաշինյանը։ Այս հայտարարությանն էլ հաջորդեց Փաշինյան Էրդողան հեռախոսազրույցը։ Նրանք շնորհավորեցին միմյանց Կուրբան Բայրամի և Վարդավառի տոների արդիվ։ Ամեկ Պլյուսի մեր գործընկերները ներկայացնում են փորձագիտական տեսակետներ, թե ինչպիսի զարգացումներ են հնարավոր Թուրքիայի ու նաև մեր մյուս հարևանների հետ հարաբերություններում։ Այս շաբաթ Հայաստանի և Թուրքիայի ղեկավարներն առաջին անգամ զրուցել են հեռախոսով։ Նրանք ակնկալիք են հայտնել, որ երկու հատուկ ներկայացուցիչների վերջին հանդիպման ժամանակ ձեռք բերված պայմանավորվածությունները կյանքի կկոչվեն։ Այսինքն Հայաստան-Թուրքիա ցամաքային սահմանը կբացվի երրորդ երկրների քաղաքացիների համար, երկու երկրների միջև կիրականացվի ուղիղ օդային բեռնափոխադրումներ։ Արմենա-Թուրքիա отношения пытались нормализовать при всех четырёх лидерах Армении, потому что это не просто страна, это страна, которая лежит между Арменией и Европой. Հայաստանի տնտեսությունը պատրաստ չէ թուրքական ապրանքների հետ մրցակցել հավասարի։ Եվ այստեղ երկու հանգամանք պետք է տարանջատենք։ Մեկը սահմանի բացում և երկրորդը շուկաների բացում։ Սահմանի բացումը մեզ պետք է այլընտրանքային ճանապարհ ունենալու տեսանկյունից։ Ոչ ոք դեմ չէ այլընտրանքային ճանապարհ ունենալու։ Խնդիրը կայանում է, թե ինչի գնով և ինչ նախապայմանների գնով։ 21-րդ դարում սահմանակից 4 երկրներից Հայաստանը միայն երկուսի հետ ունի բաց սահմաններ՝ Իրանի և Վրաստանի, որոնց հետ հարաբերությունները գնահատվում են գործընկերային։ Грузия страна для нас важная, в каком бы блоке она ни находилась. По той очень простой причине о том, что Батуми и Поти являются не только грузинскими, но в кавычках, конечно, и армянскими портами тоже. Порядка 70% нашего экспорта и импорта, если я правильно помню, идут через эти два порта. Остальное – это Иран и Бандарабас. Հայաստանն ու Իրանը ստորագրել են շուրջ 180 միջազգային պայմանագիր, համաձայնագիր, հուշագիր և արձանագրություն։ Իրանից հիմնականում ներկրվում է գազ, նավթ, համաթերք, պոլիմերներ, պարարտանյութ, չինանյութ, արտահանվում էլեկտրաէներգիա, միս, անտառանյութ, մետաղի թափոններ։ Տնտեսական ցուցանիշները բարձր չեն, բայց այսօր առավել կարևորվում է քաղաքական գործընկերությունը։ Конечно же, Ирану нужно, чтобы сохранялась армяно-иранская граница. Конечно же, Иран чувствует себя не очень комфортно в той ситуации, когда граница между армянскими государствами и Ираном из 140-километровой превратилась в 40-километровую. 44-օրյա պատերազմից հետո Հայաստանի և Ադրբեջանի իշխանությունները պատրաստակամություն են հայտնել հարաբերությունների կարգավորման և կոմունիկացիաների ապաշրջապակման համար, սակայն որքանով կհաջողվի հարաբերություններ հաստատել Հայաստանի նկատմամբ տարածքային հավակնություններ ունեցող պետության հետ։ Նիկոլ Փաշինյանի վերջի ասուլիսի ժամանակ ինքը խոստովանեց, որ պատերազմի հավանականությունը կա և Ադրբեջանը փորձում է լեգիտիմ հիմքեր ստեղծել ապագայում Հայաստանի վրա հարձակվելու։ В случае Азербайджана у нас проблема, во-первых, связана
с Карабахом, с НКР, со статусом. Во-вторых, проблема, связанная с людьми. С людьми, которые живут в Арцахе, да, вот и так далее. В-третьих, это проблема, связанная с безопасностью. Это не история, война была 2 года назад. Հետազոտական ռեսուրսների Կովկասյան կենտրոն Հայաստան հիմնադրամի վերջին հետազոտության համաձայն հարցված հայաստանցիների 76%-ը կարծիք է հայտնել, որ Ադրբեջանն ու Թուրքիան Հայաստանի համար մոտ ապագայում սպառնալիք են։ Պատահական չէ նման տեսակետը, քանի որ ադրբեջանական կողմը շարունակում է ժամանակ առ ժամանակ կրակ բացել հայկական մարտական դիրքերի ուղղությամբ։ Ամեկ Պլյուս հեռուստաընկերություն, Ռեգիոն 5 Պլյուսի համար։Քո անհատական հաջողության բանաձևը, ծանրորվա հաճելի ավարտը, Նոեմի էքսկլյուզիվ, բացառապես բնական հումքով, սա է մեր սկզբունքը։ Նոեմի, Գյումրիի օճարի գործարան։ Շիրակի մարզի սահմանամերձ գյուղերում հարևանների հետ հարաբերություններում միշտ են զգուշավոր եղել։ Հայկաձոր գյուղի բնակիչներն այսօր էլ միանշանակ չեն վերաբերվում իշխանության նախաձեռնությանը։ Եվ չնայած նախապայմանների բացակայության մասին հավաստիացումներին, գյուղացիները գտնում են, որ այդ գործընթացից իրենք չեն շահի։ Դիվանագիտական հարաբերությունների բացակայության պայմաններում կողմերի միջև հանդիպումներ այնուամենայնիվ լինում են։ Ախուրյան ջրամբարն համատեղ են օգտագործում։ Առաջարկում ենք դիտել թեմայի վերաբերյալ Գալայի պատրաստած տեսանյութը։ Մենք գտնվում ենք Հայկաձոր գյուղում։ Այս սահմանից այն կողմ հին հայկական Անի մայրաքաղաքն է։ Քաղաքի 1000-ը եկեղեցիներից միայն մեկը, Սուրբ Գրիգոր Լուսավորիչն է մնացել հայկական հողում։ Անի համալիժի սահմանից այս կողմ մնացած միակ եկեղեցում մոնվարելու համար սահմանապահի թույլտվությունն է պետք։ Միջնադարյան Հայաստանի Բերդաքաղաքի ավերակներն այս դիտակետից են տեսանելի։ Հենց Հայկաձորից է երևում Անին, այնքան մոտ ու այնքան հեռու։ 100 տարի մեր գյուղացիները միշտ տեսնում են այդ եկեղեցին և քանդելն է իրենց աչքի դեմ կատարվել, բայց ցավոք ոչ մի բան չեն կրծել։ Փշալարից այն կողմ գտնվող հարևանների առօրյան աչքի առաջ է, բայց շփում չկա, նույնիսկ հովիվներին բարևել չի կարելի, ասում է Սեյրան Սմբատյանը, չի թույլատրվում, ու քանի որ գյուղացիները ևս սահմանապահ են, լավ գիտեն, որ պետք է միշտ զգոն լինել։ Այստեղից ոչ հեռու երկու երկրների սահմանին Ախուրյանի ջրամբարն է, որն ընդհանուր են օգտագործում, հայկական կողմն ավելի սահմանափակ։ Իրանք ազատ ջրից օգտվում են, ջրառից են դուրս գալիս, մարդիկ տարան, հանգստացրեցին, անասունները ջուրը խմեցին, հիմա էլ հելնում են արոտ։ Մենք ջրառ չենք կարողանում անել, ջուր չենք կարողանում, ջրին չի կարելի, քանի որ վտանգ կա, անասունները կանցնեն, հետո խնդիրներ են առաջանալու։ Իրանց 3 կողմ անցելա, մեր Լենագանի ատրիադից եկել են, բերել են զինվորներին, անցրել են հետ Թուրքիա, իսկ իրանք չէ, իրանք տալու բան չունեն։ Իշա Աբրահամյանը Ախուրյան Արաքս ջրառ ընկերությունում է աշխատում արդեն 50 տարի։ Ասում է, ամիսը 2-3 անգամ հանդիպում են թուրք գործընկերների հետ, քննարկում, թե ջրամբարից որքան ջուր է օգտագործվել։ Քաղաքականությունից չեն խոսում, իրանք չունենք եւ պետք էլ չի խոսել։ Աբրահամյանի խոսքով, թեև ջրամբարի մեծ մասը Թուրքիայի տարածքում է, բայց ջրառը պետք է հավասար լինի երկու երկրների համար։ Ձեռք բերված պայմանավորվածությունն է այդպիսին։ Հանդիպումների համար երկու երկրների սահմանային հատվածներում հատուկ շենքեր են կառուցվել։ Մի անգամ հանդիպում են Հայաստանի տարածքում, հաջորդ անգամ Թուրքիայի։ Եթե պաս լիներ, ես կգնա իմ ծնողների հայրենիքը գնա։ Մենք չգիտենք այնտեղ ով են ապրում, ինչ բնակիչներ են, հավաքածու քրդեր են, թուրքեր են, ինչ են, ով են, ինչ են։ Մենք չիմացած բանի հետ չենք կարող հլա համակերպվել, մինչև չիմանանք, թե ինչ է։ Մեզ եթե լարել են, իրանք ընդեղից փախել է, պապս եկել են, նշանակ մի ապրելու բան չեն եղել, հարևանություն անող մարդիկ չեն եղել, որ հարևանություն անեն։ Դե բնական է, այս գյուղերը կդատարկվեն, որովհետև մենք չգիտենք, բացում են, ընդեղի մեր հարևանը ով է։ Հայկաձորցիներն առայժմ հնարավոր համարում են ճանապարհների բացումը միայն բեռնափոխադրումների համար և կարծում են, որ սահմանը բացելը թուրքերի հետ անմիջական շփում ապահովելը միանգամից չի լինի։ Խեղճ ու կրակ քյասիպ գյուղացի են, կանցեն հողը տուր, մենք կցանենք, քեզի փողը կտանք։ Մի հետ 3 տարի հետո վտանին մոտներն աշխատում են, այդ հարցեր են, որոնք էտի մեր հմգվա մտածելու չէ։ Սերո Խանզադյանը կերել է հայր, երբեք չավադակ թուրքին։
Իրենք նաև 44-օրյա պատերազմի օրերին են տեսել Թուրքիայի դիրքորոշումը, երբ շատ արագ այստեղ խրամուղիներ փորվեցին, իսկ սահմանին զինտեխնիկա կուտակվեց։ Դիվերչո հայ-թուրքական սահմանը փակ է Թուրքիայի նախաձեռնությամբ, ի նշան Ադրբեջանի հետ համերաշխության։ Գալա հեռուստաընկերություն Ռեգիոն 5 Պլյուսի համար։ Հայ-թուրքական սահմանին ամենամոտ գյուղերից է Երվանդաշատը։ Գյուղացիներն ասում են անհանգստացնող այլ ավելի կարևոր հարցեր կան, քան բաց կամ փակ ճանապարհները։ Մարզկենտրոն տանող ճանապարհի հիմնական հատվածն անմխիթար վիճակում է, մինչև բերքն այդ ճանապարհով շուկա է հասնում, ապրանքային տեսքն է կորցնում, մեքենան է վնասվում։ Այս խնդիրները մեզ համար ավելի օրհասական են, քան սահմանի բացման հարցերը, վստահեցնում են երվանդաշատցիները։ Իսկ գյուղի վարչական պատասխանատուի խոսքերով առանց այն էլ գյուղացու ապրանքը շուկայում սպառում չունի, իսկ Հայաստանում, ինչպես բոլորը գիտեն, գյուղ մթերքի ինքնարժեքը ավելի բարձր է, քան այլ երկրներում։ Հատկապես բանջարաբոստանային կուլտուրաների պարագայում սահմանի բացումն ուղիղ վնաս է գյուղացու գրպանին, ասում է Շահեն Մուրադյանը։ Երվանդաշատցիների հետ զրուցել են Արմավիրի ԱԷԹ հեռուստաընկերության մեր գործընկերները։ Երվանդաշատը Թուրքիայի սահմանին ամենամոտ գյուղերից է։ Սամվել Ստեփանյանի տունը սահմանից 500 մետր հեռավորության վրա է գտնվում, իսկ հողամասը սահմանային գոտում է գտնվում։ 18 անդամից բաղկացած ընտանիքը հողագործությամբ է զբաղվում, մինչ պետական այրերը հայ-թուրքական սահմանի բացման մասին պայմանավորվածությունները գործնական դաշտ են տեղափոխում, Սամվելը Ծիրանի բերքահավաք է իրականացնում։ Նրա միակ մտածմունքը բերքը իրացնելն է, որպեսզի ընտանիքը հացի խնդիր չունենա։ Ասում է ճանապարհը բաց կլինի թե փակ, դրանից գյուղացու հոգսը չի թեթևանա։ Միևնույնն է, թուրքական ապրանքը մտնում է Հայաստան։ Իսկ պամիդոր վարունգը, որ քալիսա ծնները, Տիկին Նվարդը Սամվելի կինը 44 տարի է Երվանդաշատում է ապրում, փորձում է չնկատելում հարևանությամբ է ապրում, գյուղն ու գյուղացիներին շատ է սիրում, իսկ երեխաների համար խաղաղ կյանք է երազում։ Սահմանի բացման հարցը Նվարդին մի քիչ մտահոգում է։ Ինչ է դիլավլնի մեր թշնամուհիդ։ Երվանդաշատ Սիգայի Կաթոյանը ավելի շատ է հետաքրքրված քաղաքական անցուդարձով, չնայած զբաղվածությանը հետևում է իրադարձություններին։ Հայ-թուրքական սահմանի բացման հարցը իր համար մի քանի ուղությամբ վերլուծել է։ Սահմանի հարևանությամբ ապրելը երվանդաշատցիներին շատ բան է սովորեցրել, ասում է Գագիկը։ Իրար կողքի ապրում ենք, ուզենք չուզենք մենք պիտի շփվենք էլ, լավ թե վատ, լավ թե վատ։ Մարդը իրա ինչ ասեմ, մենք Հայաստանում ապրում ենք, գյուղում ապրում ենք կամ քվարտիրայում մարդիկ ապրում են, իրար հարևան, բայց իրար հետ ենթադրենք չունեն, բայց օրերից մի օր անպայման էլի առնչվում են։ Չնայած Աթոյանի հիմնական զբաղմունքը այգեգործությունն ու չրագործությունն է, բայց նա անհանգստացած է ջերմոցային տնտեսություններով զբաղվող գյուղացիների համար, ասում է այս մասով բաց ճանապարհները կարող են վնասել հայ արտադրողին։ Ինչ թվում է ներքին շուկային, այսպես ասած, մանավանդ ջերմոցային տնտեսության վրա ազդեցություն կունենա բացասական, որտեղ այնտեղ արտադրությունը ու աշխատուժը էժան է, մեր մոտ բավականին թանկ է։ Պետք է կառավարական մակարդակով, պետության մակարդակով այդ հարցերը լուծվի։ Որը մենք ունենք, պետք չի որ ներմուծվի, այստեղ, այսպես ասած, ներքին շուկան խառնաշփոթ առաջացնի։ Բաղրամյան համայնքի Երվանդաշատ բնակավայրի վարչական պատասխանատու Շահեն Մուրադյանը ընդհանուր առմամբ դեմ չէ, որ հայ-թուրքական սահմանի բացումը օրակարգում է։ Ասում է, բաց ճանապարհը առավելություն է, բայց գյուղացու համար անհանգիստ է։ Թե ճանապարհները բացվեն և թուրքական ապրանք մտնի Հայաստան, ուրեմն իմացեք գյուղատնտեսությունը հիմա էլ ցածր մակարդակի է, ավելի կցածրանա։ Երևանդաշատն ունի 760 բնակիչ, 250 հեկտար մշակելի հողատարածք, որից 80 հեկտարը Ծիրանի այգիներ են։ Այս տարի Ծիրանի բերքատվությունից երևանդաշատցիները գոհ են, մի մասը արտահանվել է, մյուս մասը մթերվել գյուղում գործող մի քանի ջրանոցներում։ ԱԷԹ հեռուստաընկերություն, Ռեգիոն 5 Պլյուսի համար։ Վրաստանը Հայաստանի հյուսիսային հարևանն է։ Վրաստանի Հանրապետությունը ոչ միայն հարևան, այլ նաև տրանզիտ երկիր է արտաքին աշխարհի և Հայաստանի միջև։ Իսկ հարևան Վրաստանից մեր երկիր մուտքի և ելքի ամենաբանուկ երակը Բագրատաշենի մաքսակետն է։ Թեև այն համապատասխանում է եվրոպական չափանիշներին և աշխատում է 24 ժամյա ռեժիմով ու ողջ ծանրաբեռնվածությամբ, այնուամենայնիվ Հայաստան մուտք ու ելկանողները մշտապես բողոքում են կուտակումներից ու հերթերից։ Գույներն ավելի են խտանում հատկապես ամռան ամիսներին, երբ ավելանում են գյուղմթերքի արտահանման ծավալներն ու զբոսաշրջիկների հոսքը։ Առաջարկում ենք դիտել Վանաձորի մի հեռուստաընկերության տեսանյութը
Բագրատ Աշենից։ Հայաստանը մեր հյուսիսային հարևաններին, Վրաստանին եւ ապա արտաքին աշխարհին կապող անվտանգ եւ կարեւորագույն հանգույցներից մեկը Բագրատ Աշենի անցակետն է, որտեղ օրական թողարկվում է 1500-ից 1700 միայն բեռնատար մեքենա։ Տարվա այս շրջանում, երբ նաեւ գյուղմթերքի արտահանման ծավալներն են մեծանում, ավելի ծանրաբեռնված ռեժիմով է աշխատում անցակետը։ Հայաստանը ինչպես տրանզիտ, այնպես էլ և սպառող և արտահանող երկիր է, և այն տնտեսական շահերը, որ ունենք մենք այդ ճանապարհներից և այդ երկրներից, երևի թե նույն չափով այդ տնտեսական շահերը նաև ունեն այդ երկրները։ Հունիսի 20-ին Ռուսաստանի Դաշնության հետ աշխատանքային քննարկումների արդյունքում ձեռք է բերվել Վերին Լարս անցակետից մոտ 3-4 կիլոմետր հեռավորության վրա նոր լրացուցիչ տարածք հատկացնելու պայմանավորվածություն, որտեղ ևս հնարավոր կլինի իրականացնել մոտ 250 ավտոմեքենաների մաքսային հսկողության հետ կապված գործառություններ, տեղեկացնում է Պետեկամուտների կոմիտեն։ Այսօրվա օրով մեր Հայաստանի Հանրապետության մուտք ու ելքը ԵՏՄ երկրներում դա շատ կարևոր բնույթ է։ Դա մեր թոշակներն է, դա մեր երկրի բյուջենն է ու ապագայում մեր մետաքսի ճանապարհն է։ Մենք պետք է դողանք այս ամեն ինչի վրա, ամեն մեկս, որովհետև մենք ունենք չունենք, այս մի երակն ունենք։ Հրակ փչացող մթերքի համար ըստ կարգի մաքսակետում որոշակի արտոնություններ կան, բայց բեռնատարների վարորդներն այլ բան են ասում։ Վերացին իր ասամասվալը թողում է առանց հերթի, ասում է մեզի չի թողում։ Փչածը թափիս մտի։ Հիմա Գեղացին ի՞նչ է, մեղ չէ գեղացին։ Ահագին ժամանակապաստայանի հերթերի մեջ է։ Սաղ ձմեր հերթերի մեջ, սաղ ամառ հերթերի մեջ, մեկը չկա, որ կարանա այդ խոսա, ղազախները այդում գալիս են, մենք կայնում ենք անտերի պես։ Թեև մաքսատանն աշխատում են 24 ժամյա ծանրաբեռնված ռեժիմով, բայց աշխատանքից և երկար ձգձգվող հերթերից դժգոհ են նաև Հայաստան եկող քաղաքացիները։ Այնտեղ իջացրավեշ, այստեղ իջացրավեշ, բա ո՞նց, բա պրոբլեմ չի էսի։ Դե ինչոր եղել է շարունակում էլի։ Բագրատ Աշենի մաքսակետում առկայեն բարձրորակ սպասարկման պայմաններ, զուգահեռաբար զարգացած են նաև ենթակառուցվածքները, սա պետք է դրական ազդեցություն ունենա անցակետի թողունակության բարձրացման, մեքենաների կուտակումների վերացման և գոյացած հերթերի պատշաճ կառավարման առումով, որն էլ շղթայական նպաստում է երկրում տնտեսության զարգացմանը։ Մաքսակետերը ոչ դրական տնտեսական հետևանք են ունենում նաև տարածաշրջանի վրա, կոնկրետ Բագրատ Աշենի մաքսակետը ահռելի մեծ ազդեցություն ունի այդ տարածաշրջանում ապրող մարդկանց կենսամակարդակի վրա, հիմնական տնտեսական լոկոմոտիվն է և ազդող գործոնը, ինչը չհեսացի Գոգավանի մաքսակետի վերաբերյալ։ Զբոսաշրջիկների հոսքը ևս տնտեսական աճի ցուցանիշ է։ Եվ դրա հիմնական նաև ինդիկատորն է ազգային արժույթի իրականում ֆունդամենտալ արժևորումը, այլ ոչ թե կենտրոնական բանկի կամ այլ ֆինանսական ինստիտուտների միջամտությամբ, որովհետև բավականին մեծ դրամական հոսք են և դրանց զգալի մասը նաև իրենց հետ բերում են զբոսաշրջիկները։ Միք հեռուստաընկերություն Ռեգիոն 5 Պլյուսի համար։ Անդրադառնանք մեր հարավային հարևանին։ Այս տարվա մայիսին Երևանում տեղ ունեցած հայ-իրանական միջկառավարական համատեղ հանձնաժողովի 17-րդ նիստումի թիվս այլ հարցերի քննարկվել են նաև երկու երկրների միջև բեռնափոխադրումներին առնչվող հարցեր։ Նշվել է, որ հարևան երկրները ջանքեր են կործադրում միմյանց միջև բեռնափոխադրումների ծավալների ավելացման, սահմանային և մաքսային վարչարարության բարելավման ուղղությամբ։ Գորիսի մամուլի ակումբի մեր գործընկերներն են անդրադարձել հայ-իրանական հարաբերություններին։ Որադանի ճանապարհ հարմար է, հանգստ է, լավն է։ Այստեղ այդ ճանապարհ դժվար է, ավտոյի համար շատ դժվար է։ Գորիս կապան այլընտրանքային նոր ճանապարհի հաճախակի խցանման պատճառով բեռնափոխադրումների ծավալները նվազում են, ինչպես նաև տնտեսական դժվարությունների առաջ են կանգնել հանրային սննդի հյուրանոցային ծառայություններ մատուցողները։ Ճանապարհը, որ անցյալ տարին փակվեց, 20 օրից էլ ստեփակեցի, որովհետև հնարավոր չէր աշխատելու։ Ժամանակը լինում տեղել չէր նստելու կուպեներում, զալում։ Գորիս չէլ էին գալիս, տարբեր տեղերից էլ էին գալիս, բայց հիմնականում Պարսկաստանի եկողներն էին։ Այս ճանապարհները լրիվ հատակի աշխատում, ստիպված ուզում ենք Սիսիանի հատվածում ինչ-որ մի տեղ վերցնենք, այս նույն գործունեությունն ու նեղանենք։ Տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյանի խոսքով Հայաստանի և Իրանի միջև գոյություն ունեն սահմանված դուրքեր։ Իրանական բեռնատարների համար դեպի մուտքը Հայաստան և հակառակը հայկական բեռնատարների համար դեպի Իրան։
Եվ այդ արժեքը իրանական կողմը կիրառում է մոտ $240. Հիմա իրենք առաջարկում են $240 դարձնել $120, բայց պայմանով, որ այսօր գոյություն ունեցող այդ չեզոք գոտում երկու բեռնատարներից իրար բեռներ փոխանցելը, բարձելը դադարեցվի և հայկական բեռնատարները անցնեն իրանական տարածք։ Շաբաթը 4-5 հատ բեռնատարներ գնում են, Իրանի Ասլանական Հանրապետության բեռնատարներից գնում են։ Մի 4, էտել ովքեր որ Ադրբեջանի Մաքսատանը մուծումը կատարում են, իրանք են գնում, ովքեր չեն մուծում կատարում, Տաթևի ճանապարհով են գնում։ Ադրբեջանցին փոխուն ուզում են։ Նորմալ գրուզով $130 ուզում են, սենց մեր գրուզի նման փևեխ են տանում են, պլասմաս մաս բան տանում են, ասել է վարելույա, $120 էլ ավելի վեկալ են, $250, մինաս մի կալես վաղտես, հետ ես տանում ես, մի գրուզով, սենց գրուզով գնում ես, $250 են վաղտ են ուզում են, դադարգել գնում են, $130 փոխոն ուզում են։ Սահմանված տուրքերի մասին տեղեկացված են նաև բեռնափոխադրող կազմակերպությունները և վարորդները, որոնցից շատերը հրաժարվում են վճարել։ Հարկերը Իրանի Իսլամական Հանրապետությունն է դրել իր Մաքսատանը մեկ բեռնատարի համար, ցանկացած ավտո բեռնատար, որը որ կանցնի, կվճարի $120. Վարորդներն էլ չեն վճարում, քանի որ բավականին էժան են բեռնափոխադրումները կատարում, դրա հետ մեկտեղ դիզվառելիք թանկ է, վարորդներին ձեր չտալիս։ Հայաստան-Իրան տրանսպորտային հաղորդակցության խնդրի կարևորությունը շատերի կարծիքով կապված է նաև Հայաստանը արտաքին աշխարհի հետ կապելու այլընտրանքային հնարավորության ստեղծման հետ, եթե երկիրը կրկին տնտեսական շրջափակման մեջ հայտնվի։ Դեռ 90-ական թվականներին, որ մենք պատերազմի չէինք, հիմնականը մեր օգնող էլի Պարսկաստաններ, սննդամթերքն էլ ամեն ինչն էնտեղից էր մոտ գործում։ Ինչքան մենք հարաբերությունները Պարսկաստանի որպես մեր առաջի հարևան պետություն մոտիկացնենք, լավնենք, այնքան մեր օգնում։ Կորիստի Մամուլի ակումբ Ռեգիոն 5 Պլյուսի համար։ Ռեգիոն 5 Պլյուսի թիմը այս շաբաթ նախատեսել էր այսքանը։ Հետևեք մեր թողարկումներին ամեն շաբաթ, մեր նախորդ թողարկումներն ամբողջությամբ կարող եք դիտել Ռեգիոն 5 Պլյուսի Facebook-յան էջում։ Կհանդիպենք առայժմ։Նոյեմի, Գյումրիի օճառի գործարան։